Հայ մեծանուն պոետ, հայ մեծանուն գրող Եղիշե Չարենցը, ում իսկական անունը Եղիշե Սողոմոնյանն է, ծնվել է 1897 թվականի մարտի 13-ին Կարս քաղաքում բազմազավակ հայի ընտանիքում։ 1908 թվականին Չարենցը ընդունվում է Կարսի վարժարան, որտեղ դպրոցական Գարուն ալմանախում հրատարակվում են նրա բանաստեղծությունները։ Չարենցը ստանալով 5-ամյա կրթություն, Արդեն զեվավորող պոետը իր գիտելիքները հարստացնում եւ հմտացնում է անդադար Կարթալու միջոցով։ 1914 թվականին Կարսում Եղիշե Չարենցը գրում է «Թխուր ու գունատ աղջկա երեք երկերը» բանաստեղծությունները ժողովածուն։ Եղիշե Չարենցը նաեւ մասնակցել է 1914-ից 1918 թվականի մեզ բոլորիս հայտնի առաջին համաշխարհային պատերազմին նա կամավորական է գրվում եւ միանում արեմտյան հայաստանը զավթիչներից ազատելու շտապող մարտիկներին այդ տարիներին նա ստեղծում է իր լավագույն գործերից մեկը որը կոչվում է դանթեական առասպել դանթեական առասպելում նկարագրում է 20-րդ դարաշկզби պատերազմի սարսափները 1915 թվականին յեգիշե չարենցը մեկնում է մոսկվա Շանյավսկու համասարանում ուսումը շարունակելու նպատակով 1919 թվականին Չարենցը վերադառնում է Երևան եւ սկսում դասավանդել դպրոցում Այդ տարին տիֆլիզում լույս է տեսնում Ամբողներն Խելագարված հանճարի իմ պոեմը 1921 թվականին Եղիշե Չարենցը ամուսանվում է Արփենիկ Տեր Ասվատարյանի հետ Վերջինս ծաներ հղիության հետևանքով Արփենիկը 1927 թվականի մահանում է։ Կնոջ հիշատակին Չարենցը բազմաթիվ բանաստեղծություններ է գրել։ Եվ Չարենցը 1931 թվականին կրկին եւ կրկին ամուսնանում է։ Ամուսնանում է Իզաբելա Նազիովանի հետ։ նր, Նրանք դուստր են ծնում ու մանը կոչում են Արփենիկ։ Իսկ 1935 թվականին ծնվում է նրանց երկրորդ դուստրը՝ Անահիտը։ 1936 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին սկսում են հայ մտավորականության ձերբակալությունները։ Եղիշե Չարենցին սեպտեմբերին տնային կալանքի են ընդհարկում՝ մեղադրելով ահաբեկչության եւ ազգայնականության մեջ։ Բոլոր գրականուտներից վերածվում են նրա գրքերը։ Իսկ նորերի հրատարակումը դադարեցնում։ Սկսվում են ճշումներ ընտանիքի հանդեպ։ Որոշ ժամանակ անց հանճարեղ բանաստեղծին ձերբակալում են եւ հակա-սովետական գործունեություն իրականացնելու շինцо մեհադրանք ներկայացնում։ Շատ ճանցած 1937 թվականի նոեմբերի 27-ին Եղişը Չարենցի մահկանացուն է, կենքում Երևանյան բանտերից մեկի հիվանդանոցում։ Այս պաշտոնական վարկածի դիահերձումը ցույց է տվել, որ մահվան պատճառը չափազանց տկարացած առողջական վիճակն է եղել։ Ինչի համար հիմք են ծառայ բազմամթիվ հիվանդությունները։ Եղիշա Չարենցը մահացել է 1937 թվականի նոեմբերի 27-ին Երևանում։